Եկել ենք շնորհավորենք շատ հարգված անձնավորության 80-ամյակ։ Մեր պարոն Հենրիկի ծննդյանօրն է այսօր եւ այդ լսել եմ ուրեմ հադդադայք խասուցենզի որ բան չասեմ, հա։ Նրա 7 երեխաները որոշել են այս օրը գեղեցիկ դարձնել։ Հայրիկի օրը բարեկամներ լարված է պահը, պաչեր չի լինելու։ Այստեղ է եկել նաեւ Մոսկվայից իր դուստրը 80-ամյակին հայրիկի ուզեցել է անպայման ներկա գտնվի։ Բայց մի դուստրը ավաղ չի կարողացել հարգելի պատճառով գալ, այդ իսկ պատճառով բոլոր երեխաների անունից մենք պետք է ուրախացնենք պարոն Հենրիկին։ Կեթաս, խանես, խայնես դուրդ գիտե, հելա։ Ահա, նորից Վայոց ձորի մարզն է ձեր կադրերում, բարեկամներ։ Գնացինք, պտտվեցինք Երևանով եւ հարակից տարածքներով, հիմա վերադարձել ենք մեր մարզ, բայց սա վերջը չի։ Մեր մարզից էլ պետք է գնանք Գեղարքունյաց մարզ, Գեղարքունյաց աշխարհ, Սևանա, Թագուհու կողքերով անցնենք։ Բայց հիմա ինչ ենք եկել Եղեգնաձոր։ Ասեմ, եկել ենք շնորհավորենք շատ հարգված անձնավորության 80-ամյակ։ Մեր պարոն Հենրիկի ծննդյանօրն է այսօր եւ նրա 7 երեխաները որոշել են այս օրը գեղեցիկ դարձնել։ Հայրիկի օրը շատ գեղեցիկ զարդարել ամեն ինչով։ Գնացել են գեղեցիկ ռեստորան, կազմակերպել գեղեցիկ առիթը, իսկ հիմա պահն է վրա հասել, որ ես, Վարդանը եւ մեր դուք մեզ հետ գնանք ու շնորհավորենք պարոն Հենրիկի 80-ամյակը։ Այստեղ է եկել նաեւ Մոսկվայից իր դուստրը 80-ամյակին հայրիկի ուզեցել է անպայման ներկա գտնվի։ Բայց մի դուստրը ավաղ չի կարողացել հարգելի պատճառով գալ, այդ իսկ պատճառով բոլոր երեխաների անունից մենք պետք է ուրախացնենք պարոն Հենրիկին, հələ պլյուս մի հատ էլ տիկին Օֆելիային ծաղիկներ նվիրենք, բայց ինձ ասեցին հանկարծ ծնես չլնի ասես պաչի, մեր տիկին Օֆելիան չի սիրում նման բաներ։ Իմ վիդեոները որ նայում է, այդ պահին ինքը գժվում է, ասում է յանի էդ ինչ, հա։ Այդ դրա համար էլ չի ուզում, որ հանկարծ ես նույնը նրանից ուզեմ, ասեմ պաչեք ձեր ամուսնուն։ Չեմ ասի Վարդան։ Կամ էլ կարող է իրավիճակը այնպես լինի, որ ասեմ ես չեմ կարող ոչինչ խոսք տալ, բայց ամեն դեպքում լարվածություն կա, տեսնենք ինչպես այս հարցը կլուծվի։ Ախպեր, որ մարդ եք կանչում, զանգի պատասխանեք։ Պանչեր մնալ, ապե որ տոր ծաղիկով ասածը լեյ աստը չի գալու։ Պոնչո, պրիվետ, ոնց ես։ Հա, լավ, չես զում, հարց չկա։ Ախպեր, բարև, անք։ Ես բան արիմ, ուզիմ պոնչո անեմ, չթողեց։ Ջան։ Պապայի ծնունդն է, աղջիկները անակնկալ են արել։ Ռուսաստանից եկած քուրիկին է։ Նարինե Օֆելիա։ Հա։ Հենրիկ։ Հենրիկը, հա։ 7 երեխաներ։ 7 երեխա։ Պաչել չկա։ Հա, վсё։ Էդ իզմի տվեք Վարդանին։ Էդ ինչա, էս ինչա, կոնյակ է։ Չէ, կոնյակ չի, ուղղակի նվեր է։ Էդ նվեր ասեմ բացի, թե չէ։ Կասեմ չի բացի։ Ախպեր, եթե կարաս մինչև ես էսի անեմ տորտ ապետ։ Ախպեր, մատկով մատբուկ է, հնարավորությունս է։ Լավ, դեկան, լավ, հեսա։ Միկրոֆոն։ Բարեկամներ, լարված է պահը, պաչեր չի լինելու։ Շատ կասկածելի է, պաչեր կլինի, թե չէ։ Հեսա տենամ Օֆելիա տատիկի դեմքին նայեմ, այդ սենց կոնտակտը եթե դուրս եկավ, ասեմ կպաչի, եթե։ Հա։ Մենք գտնվում ենք Քարիտակը ռեստորանային համալիրի նոր բացված սրահում, որը շատ գեղեցիկ է եւ կարծես Շաքիի ջրվեժի նման ջրվեժ են սարքել։ Ուղղակի պակաս է մի քիչ գույները, գունային համադրություն պետք է արվի։ Ու ինձ թվում է այս գույնը լավ է։ Ախպեր դու հյուր ես թե DJ։ Հա? Հյուր ես դու։ Հյուր ես։ Բա ինչ։ Ինչ ես անել։ Ախպեր ես միկրոֆոն տվեք։ Հնեցել չի պարողներն իրաց փրթես են ախպեր։ Հնեցել չի պարես են, էլ է ախպեր։ Հոպ ախպեր կամաց, ծափեր եք տալիս, ծափեր բարձր ծափեր տվեք, հա։ Ուրա մեր մեծ ախպեր Հենրիկը, ես գնամ իրա մոտ, ուրա։ Ահա նա։
Բարով ես ծնվել, ծնունդը շնորհավոր մեծ աղբեր, արի մատ գերկեմ քեզ, այսպես, մատ պաչի ինձ ապրես, հիմա լես ինչ ենք անում։ Քո ծնունդն ենք շնորհավորում ես ծափերով։ Ծափերը բարձր։ Գիտես չէ, հելել եմ, բանի, էջ մի ասնից գազ տված եկե ասել եմ, որ ծնունդը շնորհավոր եմ։ Ապրես ցավը տանեմ։ Մեռնեմ քո սրտին դու ուժեղ տղա ես, դու այնքան տանել ես, ծարկ է այնքան։ Ցան կրասկաս։ Ապրես, դե քո համար եկալ, չէր կարող ուրիշ բաներներ։ Հիմա քո համար ես վառում եմ մոմեր։ Սրանք հատուկ մոմեր են, հենց այնպես մոմեր չեն, հա։ Երազանք պահի, որ կատարվի էլի քո երազանքը, հա։ Հա, սաղ ինչ է, բոլորը առողջ լինեն, դե քո գլխավորությամբ իրանց կողքից գլխից անպակաս լնես, քեզ շատ են սիրում ու այս օրը հատուկ քո համար են կազմակերպել, որ դու քեզ լավ զգաս, լավ ես զգում։ Շատ գերազանց։ Դե բաբշե գերազանցի կորեն փչի թող կատարվեն։ Սխալներս ներիր, ինձ փոքր համարիր։ Ծափեր տվեք։ Վարդան էլ նկարի սիրուն են հավաքել բոլորին։ Սես միշտ սիրված լինես, ես տամ քեզ։ Ես քաղցրությունն է, էլի։ Քաղցրություն, որը կարաս դնես օրինակ ըստե։ Շատ գոհ, շատ ապրես։ Բայց գիտես ում կողմից է այս անակնկալը։ Հա։ Չէ։ Հեսա կասեմ։ Բայց ինչ ասելը, ուր ա օֆելա տատիկը։ Այդ լսել եմ, ուրեմ, հադդադա եք խասուցենձի, որ բան չասեմ, հա։ Մեր չասեմ պաչի, հա։ Չասեմ, պաչելու վրոբոր։ Չէ, սպանել չէ։ Չես անել դու դեսպանել։ Մենք ծացել ենք, ապեն մենք ծացել ենք, ես սպանել չենք։ Հետևից կնկարեն չի երևա, որ պաչի։ Սես, լեսի, մենք իշտ հարան է համոզեմ է հատ պաչի։ Շան։ Որ ծաղիկը պաչի անի։ Հելար փորձենք։ Դե լավ, հիմա մեր Հենրիկ պապիկը, մեծ աղբերը, սիրով համակված, կայծը սրտում, ծաղիկա տալի, տենան կպաչի, թե չէ։ Հələ տեսնայ պաչ ես, դե ծաղիկը վերց ընդունի, ծաղիկը ընդունի, ծափեր տվեք։ Համբույր, համբույր։ Տատի, դավայ, տատի պրդի պաչի։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունը սրտիս մեջ, կպահեմ ես անվեր։ Պայթուն եղավ, պայթուն կառուցվեց եւս մեկ նոր շատ սիրուն ընտանիք, այս ես միշտ սիրով ըլեք, ապրես տատի որ պաչիր, չես փոշմանելու, հիշի։ Ուրեմա, այդ նվերել ունես, նվերը տեսակտան, բայց մինչև այդ ես ուզում եմ մի հատ էլ շատ կարևոր անձնավորություն կա այստեղ հեռուներից եկած, քո գեղեցկուհի դուստրը, որ իրան էլ պետքա ծաղիկներ տանք։ Անուն ինչ է։ Հա? Նարինե, այս ծաղիկներն էլ քեզ գիտես ում կողմից։ Քո աղբեր քույրիկների կողմից քեզ շատ են սիրում, արի այս ծաղիկները վերցրու։ Բարով եք եկել, պապային մետ պաչ էլի, պապային պաչի։ Քո 7 բալիկների կողմից էր անակնկալը, շատ են քեզ սիրում, առողջ լնես, լավ լնես, ես էլ նվերն է։ Կետաս, խանես, խայնես, դուրդ գիտե, հելա։ Ծապտվողներին նկարի։ Պարես ես, խաղաս ես, դավայ, երկու ծերով, հետ ես կպախեմ, հլը պարի։ Առողջ լես, լավ լես միշտ, ես շատ են սիրում բոլորը։ Մենք գնացինք, ձեզ լավոր։ Բարեկամներ, հաստատ արժեր Հենրիկ պապիկի համար 200 էլ քշել, դրա համար ես չեմ փոշմանում, իսկ եկան քարիտակ թե չէ, կողից կանչում են, ասում են այ աղբեր, ես մեր ձորից դուս ես եկե, մեր ձորի մեջ գործ չես անում, ընդ էլ գործ պետք է անենք։ Գնում ենք տատիկի համար, բերենք տորթու ծաղիկ, տատիկի ծնունդ է, քարիտակում, կհասցնենք, չէ։ Նամի Ռոզան որոշել է ընտանիքի կողմից անակնկալ անի ուրախացնի, մենք էլ հիմա քարիտակում ենք, պատկերացնում եք, այնքան նման է ձեզ այդ անակնկալ արողը։ Երկու Ռոզաների օրն է այսօր ընկերներ եւ
Այդ առիթով մենք հիմա քարի տակում սպասում ենք, որ հրահանգը հնչի։ Տիկին Ռոզա։ Ո՞վ է։ Հələ մտածեք մի քիչ։ Ռոզա Արտակ մայրիկի աղբերը Աբովյանից ճղտը ասել է Եղեգնաձոր։ Ուրեմն ուշադրություն։ Այսօր այս անակնկալի մեջ ունենք երկու Ռոզա։ Իրա խնամի Ռոզայի ընտանիքի կողմից Ռոզա խնամի Ռոզայի կողմից, ընտանիքի իր կողմից։ ընտանիքի կողմից։ Ռոզան, Հոբելյարնա խնամի Ռոզան էլ անակնկալ է արել։ Հանդիսաբարնովա, բաչեք անջտել մտնել։ Տիկին Ռոզայի ծննդյանորն է եւ նրա խնամի Ռոզան որոշել է ընտանիքի կողմից անակնկալ անի ուրախացնի, մենք էլ հիմա քարի տակում ենք երկու Ռոզաների օրն է այսօր ընկերներ եւ այդ առիթով մենք հիմա քարի տակում սպասում ենք, որ հրահանգը հնչի, մտնենք ներս։ Դա Շարժվել եք խնդիր ունի։ չէ, բայց Այապերը սարխային տոշնի է, հետի ուրիշ բան ենք անում, լավ։ Ինչ կա ապեր։ Տարիթի ես։ Ան ինչ է երեխու։ Հայք։ Հայքի կարծունքը շնորհա։ Հա, բարեկամ, ինչքան նման ես աղբորը։ Արտակ ջան, լավ աղբեր ես, շակալատ է, բայց չի պրսնում մտնենք մտ ասենք։ Նոր սկսավ, աղբեր մտ բան արել, ինչ է անում, ես Լավ, խոսանք նոր։ Ասա։ Աղբերական լսի, դու ոչ դու մենակ ասա անակնկալ կա մտնեմ ես մի Աղբորը ներկայացնեմ, աղբոր անուն անակնկալում կողմից էլի։ Հա, ջեդի ես կասեմ։ Հա։ Դե ինձ ասել ասա։ Լավ, ուրեմն ես անակնկալ Ռոզա Արտակ մայրիկի։ աղբերը Աբովյանից ճղտը ասել է Եղեգնաձոր։ Այո, այո։ Եվ սիրուն կազմակերպումը առիթ մեր Հայկի 40 օրեկանը։ Այո։ Հայկը նա, չէ։ Այ գնաս Սյոբ ջան։ Այսա Ռոզա Մորակո անակնկալ էլ դուք կազմակերպես, շանակեք երեկոն այդպես անակնկալներով, Նիստում եք կստացվի։ Շնորհակալություն, մեզ բարի ժամանց, ես գնամ հայտարարել։ Հա, հայտարարի թող մի պահ պարողները կայնեն ծապ տան, աղբեր։ Ռոզա տատիկին իր խնամի Ռոզայի։ Հա, ես գիտեի։ Բական ասեց, բական։ Ռոզային խնամի Ռոզային տանիքի կողմից, да? Понятно всё, да. Да, конечно, да. Я так и знал. Уже նկարել լավ աղբեր։ Ապրես, կթալ ես թողա։ Հետի հոբելյարը կուտի իշկը մնա է մնացածի։ Չի մնա ուրեմս էտ էր։ Այսքանն էր մեզ համար նախատեսված այսօր։ Սա այն պահն է, երբ որ շտապ ենք։ 10:35, բայց մենք 12-ին պետք է լինենք։ Թավար։ Ախպեր, ինչ կեպ անել աս մտեք։ Արտակ, այ ախպեր, նա բրատ թող, դու ինչ մի արա տենց։ Արի։ Հոբելյարին կանչել է։ DJ, մի րոպե, տելեկամած DJ, ուրա DJ, բարեկամ, ապրես։ Հիմա բոլորս մի հատ բարձր ծափեր տանք մեր Հայկի համար 40 օրականի ծափեր բարձր։ Եվ իհարկե մեր տիկին Ռոզայի ծննդյան օրը շնորհավոր դուք ունեք գեղեցիկ անակնկալ ձեզ քաղցրություն եմ բերել, տալիս եմ որ պահեք ու միշտ քաղցրության մեջ լինեք։ Եվ այս անակնկալը, չասեմ, չէ՞ լում կողմից է։ Շատ կարևոր, հարգարժան, հարգանքով լցված ձեզ շատ սիրող առողջություն կամեցող մարդու կողմից է։ Մարդկանց, ընտանիքի կողմից է։ Պատկերացնում եք, ինքան նման է ձեզ այդ անակնկալ արողը։ Տիկին Ռոզա։ Ո՞վ է։ Հələ մտածեք մի քիչ։ Ուրեմն ուշադրություն։ Այսօր այս անակնկալի մեջ ունենք երկու Ռոզա։ Մեկը մեր հոբելյարը, մյուսը Ռոզա խնամի իր ընտանիքի կողմից։ Որտեղից քեզ այսքան բարություն մայրական սերը չունի Ես երազանք պահեք, փչեք թող կատարվեն բոլոր երազանքները ապրեք ծափերի համար։ Մայրս
Շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը։ Իմացեք, որ ձեզ շատ են սիրում։ Հայկիս էլ լիքը առողջություն, լավ բալիկ ուժը տղա մեծանա, չէ՞։ Եվ ուզում եմ ծաղիկները ես նվիրեմ, թե տամ նվիրեն։ Ում տամ նվիրի։ Հա? Մանե։ Մանե։ Նվիրի Ռոզա տատիկին։ Վանքի լույսը ջրականմար Մայրս մոտ որ որդին ճամփից չի շեղվել Ասինք ձեր պարելուն, հիմա ասում ենք պարեք է պարեք, մենք էլ գնանք ձեզ բարձր տրամադրություն արտակ ուր ես, վերցելու քո խոսապողը, բարեկամ շնորհակալ եմ։ Սյոջան չէ դրան, սյո իմը կերեք։ Այո, բարեկամ։ Ահա դուք սարվեցիք նաև մեր հայկի մեր փոքրիկ Հայկ Մայանին, բայց հայկին անակնկալ չէ, սյո։ Չէ, ախպերս չկա։ Մենակ մաղթանքներ։ Սամարիզնով ուղայցեք սյոմի, շնորհակալություն, մորակույն, ձեր Շատ Վարդան թռանք ախպերս, տներ ժամ մենք շատ վռած ենք, թե չէ երկար կմնայինք։ Բարեկամներ հիմա այս արագության ներքո, հիմա ես վազեմ, որ հետո ավտոն վազի էլի, գնում ենք Չաբար, Չաբարին մոտիկ ավելի ճիշտ, գնում ենք Ծակկար գյուղ, որ ավելի շատ Մարտուն ունե մոտիկ քան Չաբարին, բայց էլի նույն տարածքի, նույն մարզի գյուղ է, այնտեղ ունենք շատ գեղեցիկ անակնկալ, Վարդան աշկերս 4-երը զատնի եմ քշում, դե լավ, մնացեք մեզ հետ, մեր գործը գնահատելու լավագույն տարբերակը, լավ մեկնաբանություններ գրելը, լայքերն ու տարածելն է սոցցանցերում, այնպես որ ակտիվ եղեք բարեկամներ, մանավանդ Ամերիկայի բարեկամներ։ Այս Նիվան ախպեր 2 անգամ ինձ ուզում էր խփեր իմ մեքենային, բայց ամեն ինչ հարթ անցավ։ Գնում ենք մենք շնորհավորելու մեր Տիկին Անահիտի ծննդյան օրը։ Տիկին Անահիտին շատ են սիրում, թե ընկերները, թե հարցները, թե թորնիկները, նրա թորնիկները Արմանը եւ Վաչեն շատ են սիրում իրենց տատիկին եւ այս օրը նրանց համար առանձնահատուկ է։ Դրա համար էլ պետք է գնանք եւ ուրախացնենք Անահիտ տատիկին թորնիկների կողմից։ Այդ հուզվել եք սկզբից մինչև վերջ, հուզվելու եք, որովհետև ձեր Ինչպես նշում էի, ճանապարհները մեզ բերեցին, հասցրեցին, քաղաք Մարտունին հասկացրեցին, հիմա գնում ենք դեպի Ծակկար։ Ծակկար գյուղի հենց խաշմերուկում է հին ու բարի գտնվում Գոհարը ռեստորանը, որտեղ հիմա գնում ենք մենք շնորհավորելու մեր Տիկին Անահիտի ծննդյան օրը։ Նրա թորնիկները Արմանը եւ Վաչեն շատ են սիրում իրենց տատիկին եւ այս օրը նրանց համար առանձնահատուկ է։ Դրա համար էլ պետք է գնանք եւ ուրախացնենք Անահիտ տատիկին թորնիկների կողմից։ Հիմա հաշված վայրկյաններ հետո կհասնենք տեղ, բայց պետք է սպասել, հələ ես պետք է զանգեմ մարդ դուրս գա Վարդան։ Գիտես ինչի։ Այդպես է ծրագրված բարեկամ։ Իսկ հա Գոհարը ռեստորանն է երևում։ Բարեկամներ, եւ հենց այստեղ է Մաշա Մեդվեդի արձանը։ Հիմա մինչև մաստե է, չէ՞։ Մարտունու հեքիաթային անկյուններից մեկն է, հենա Մաշան Մեդվեդը նայի, տես։ Կանգնած իրանց համար։ Արա, բայց ստիս պետք է չմտնեինք ախպեր։ Հա, եկեք, էս ինչ ձևավորում է, մեր համար է այս ձևավորումը։ Դրանից ունեմ տվեք ինձ իմ պուլտը։ Ես իրան գնում եմ բերել։ Ես քաշում ես բացում, չէ, հələ մի րոպե մետ հələ ժամը չի։ Պաստորեն Տիկին Անահիտը իր հարսիկի կողմից էլ, Լուսինեի կողմից էլ ունի գեղեցիկ անակնկալ։ Տեսեք իր սիրուն թիթեռներով անկյուն է։ Ուրեմն, կայնեք, ստե մերոնք ով պետք է անակնկալին մասնակցի։ Սիրուն շարվում եք։ Սիրուն այստեղ եք կանգնում, այսենց։ Էս ինչա նվերն է? Էս նվերն է? Էդ ինչա։ Էսի նվերա։ Հա։ Ինչ նվեր է։ Չեմ կարող ասել։ Անարսա, ուրիշ է։ Ինչա։ Փող է։ Ծաղկավազ։ Այո։ Ծաղկավազ։ Բան է լախպետ, ծաղկաման է լախպետ։ Էդ ինչ տորտ հալնդը, պաստավկան ծաղկել են սայլու տենդերը։ Բարեկամ, լավ եմ, բա դուք ոնց եք։ Մի րոպե Մոնիկա, կայնի։ Լսի հələ։ Կարող է լավը լի ես մտնեմ ներս անակնկալանը նոր անենք։ Չգիտի ոչ իմ։ Տարեկան, քանի տարեկան է։ 63։ 63։ Ես հարսիկի Լուսինեի կողմից է։ Լուսինեն ուր է բա։ Ուկրաինայա։ Ուկրաինայա։ Կաղա Լուսինե երեխեքի կողմից է, ես իրան։ Լուսինեի կողմից է, ու իր ընկերությունն են ստեղ ներկա։
Նա կաղայսի անջտ, չէ։ Սյուզին բանի Ով է։ հարցն է, առաջի հարցն է։ Իրա Առաջի հարցն է, այսինքն տեքոր հարցն է։ Չէ, էսի լուսուն է կազմակերպ։ Հա, բայց Սյուզին ինքը ունի հալալ թորնիկները բաչե Արման։ Իրա հալալ վсё, վերջ։ Ես իրանց ներկայացուցիչն եմ, էլի։ Շվարթեր է, սիրուն բարթեր է։ Գնային դեմը, ողքերը կանգուն։ Էսի աշխատակազմն է այսքան արել։ Էս չէ, իր ընկերներն են։ Ընկերներն են, հա։ Ով ուզում է անակնկալ անի, այս է սիրուն կանեք խալի կողերը։ Մեր տիկին Անահիտին շատ են սիրում, թե ընկերները, թե հարցները, թե թորնիկները, բարև ձեզ։ Դրա համար գեղեցիկ անակնկալ են կազմակերպում։ Օբյեկտի լույսերը կարա կանջատեք այս լույսը։ Ով է անջատողնում է։ Բարեկամներ, աշխատակազմ։ Այս կարա կանջատեք այս լույսը։ Հիմա այս ինչ մոմենտ է, ախպեր, ինչ են տենց արել։ Օ, ահա մեր հոբելյարը, բարեկամներ։ Ախպեր, ինչ են արել։ Գոհարը ռեստորանի դիմաց ենք հիմա։ Սպասում ենք, որ հոբելյարը գա, բայց 12-ն է արդեն, հեսա գալիս է։ Վերցել ես գամպիկ։ Ես կոմ կանյի նրանից։ Գալիս է, վարդան պատրաստի, որ նկար է սիրուն ես պայլ։ Սխմում եմ սկսի, հա։ Թող քեզ ամուր կրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ջան, լավ ապեր ես, լավ, ես այս պրսնեմ փոտ։ Թաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, աշխարհի չափ ես քեզ սիրում եմ Ելնեք ջուր տայիր, առաջվա պես քո նուր պապով Ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի չափով Որ խաղայի Ահագին ծաղիկներ կան։ Որ ծնկի ես գայի Ինձ համար խոսող արցունքներն աչքերից սրբեր Կամ զապիս ա գնում, բայց ժոր լավ եմ, լավ եկել եմ բանան եմ, անակնկալ սպասում եմ Հաբա Քո անուշ զայնով սրտիս հետ օրերով խոսել Քեզ
Բարեկամներ մեր լավ ծափեր տվեք, ծափեր տվեք։ Սիրում եմ Ելնեք ջուր Դիկին անայդ, շնորհավոր ձեր ծննդյան օրը, այս ծափերը, տեսեք ինչքան շատ են ձեզ սիրում։ Այդ հուզվել եք սկզբից մինչև վերջ, հուզվելու եք, որովհետև ձեր հանդեպ սերը շատ է։ Բայց ես եկել եմ մի սիրո համար, որը չկարողացավ գալ ձեզ այսպես գրկել, դրա համար ես եկա գրկեցի ու այդ սերը մի քիչ հեռու է գտնվում, բայց ձեզ շատ են սիրում։ Մոտավորապես գիտեք ով կլինի։ Երկուսն են նրանք, Բաչիկը եւ Արմանը ձեզ շատ սիրում են, իրաց անկրկնելի տատիկ։ Մերսի շատ։ Սառաջվա պես օրո Եք որ գան ձեզ գրկեն, շնորհավոր լինի ձեր գեղեցիկ օրը, մի հատ էլ ծափեր տվեք։ Ես էլի թող երազանք պահի չի։ Կատարվելու Զամուր կրկեմ սիրտը իմ կարոտի ծափերը տվեք։ Էսի թորնիկների ծաղիկները։ Համար խոսող արցունքներն աչքերից սրբե Թորնիկների այթունը մեր սիրո։ Մամ ուզում եմ առաջ Հարցեր տրամաճները ինչքան շատ են ձեզ սիրում։ Ձեր հարցիկն է այս ձևավորումն արել։ Հա, միանշանակ։ Պարում են աշխատակազմով, պարում են, էլ տեսիշ տաշ են անում։ Այդ տաշ չեք անում էլ, մատ է տաշ արեք։ Ահա, այսպիսի երջանիկը ուրախ են գոհար ռեստորանի անձնակազմն, ես որ եկեք այստեղ ձեր առիթները անցկացրեք, էլ տեսեք ինչ լավն են, ինչ տաշ են գորում։ Լավ աղբեր ջան, դու ոնց ես։ Ուր է կամերան։ Կամն ինչ է։ Արգամ։ Արգամ։ Բա դու ինչ ես սիրում անել, ինչ ես դառնալու, հեսա կամերան։ Հեսա, նայ հեսա։ Ապր մոտիկ արի թող լույսը լավ ընկնի, էլի։ Արգամ աղբեր։ Լաուրա տատիկի 70-ամյակը շնորհավոր ենք, բարեկամներ, այսօր նա դառնում է 70 տարեկան։ Կարող է թորնուի ունենաք այստեղ հիմա, հենց այս պահին։ Նրա դստեր ընտանիքի կողմից ունենք անակնկալ հանձինս, նրա թորնուի Սվետլանայի կողմից։ Սվուլը։ Սվետլանան, հա։ Ով տատիկին շատ է սիրում եւ որոշել է ուրախացնի։ Ուրախացնողնելով է, շատ գիտեմ, երևի ես եմ ու Վարդանը։ Ծաղիկները հավվում եք, հա։ Նորագավթում հայտնվեցինք հրաշքի մեջ։ Մեզ հետ է այսօր իմ փոքրիկի եղբայրը։ Բարեկամներ, հեքիաթային եղանակ է։ Ամպերը փակել են երկինքը ձևանալով շատ ջղայն, բայց Արևմտյան Հայաստանի կողմը բաց է, շողում է արևը, կարծես հենց երկինքը գծած լինի մեզ համար մեր հայրենիքը։ Երկինքն ու հայրենիքը, այո, ինչ բռնեց։ Այսօր մենք գնում ենք ընկերներ Լաուրա տատիկի 70-ամյակը շնորհավոր ենք, բարեկամներ, այսօր նա դառնում է 70 տարեկան եւ նրա դստեր ընտանիքի կողմից ունենք անակնկալ հանձինս նրա թորնուի Սվետլանայի կողմից, ով տատիկին շատ է սիրում եւ որոշել է ուրախացնի։ Ուրախացնողնելով է, շատ գիտեմ, երևի ես եմ ու Վարդանը։ Դրա համար էլ գնում ենք ուրախություն տանենք։ Օրը մի քիչ անպամած է, հարց չկա, բան չասեցի, բայց տեսեք մենք արև ենք տանում։ Արև ենք տանում, որը հետևի ցիզելնիկին է դրած ու տեսեք ինչ սիրուն արև է։ Հզոր, գեղեցկություն, որը շուտով կհասնի եւ կտակասնի Լաուրա տատիկին, թե էմոցիաներով, թե իր տեսքով, թե օրվա խորհրդով։ Դրա բոլոր հարազատներն են ուրախացել, պատկերացրեք, որ տոն է եւ բոլոր օբելարների ծննդը լինի շնորհավոր։ Ուղղակի մենք գնում ենք մենակ Լաուրա տատիկին շնորհավորենք։ Հիմա գտնվում ենք բոլորիս հայտնի բետոնե ճանապարհի վրա, Արտաշատի։ Գնանք շնորհավորենք, հետո վերադառնանք մեր Եղեգնաձոր, որովհետև այնտեղ ունենք հարսանյաց հանդես
Նորմալ նվերներ ենք տանելու, էլի։ Անես հավեսով նվերներ ենք տանելու, այնպես որ մնացեք մեզ հետ, կտեսնեք, իհարկե կտեսնեք։ Դեղնավուն ящик էր արա, դեղին ящик արա, սիրուն։ Աշնանային ящик էր, էլի։ Բարեկամներ, մենք հիմա մուտք են գործել նորագավթում ենք հիմա ընկերներ եւ եկել ենք մեր Լաուրա տատիկին, հասցնենք շնորհավորանքներ։ Նորագավիթում ենք, հա, Նորագավիթ։ Երևանի Նորագավիթն է, բարեկամներ։ Այն ժամանակ, երբ որ ճանապարհը հենց անցնում էր Նորագավթի մեջով, հետաքրքրությունը ուրիշ էր, հետո սարքեցին նոր ճանապարհ եւ մենք զրկվեցինք հին ճանապարհից, բայց էմոցիաները մնում են եւ մենք մեծ սիրով այս ամենը պահում ենք։ Եկել ենք հիմա եկեղեցու հարևանությամբ, հարագիլները լուռ են, աշունն է եկել, մտածում են ինչ անեն, որ յանի վրա չվեն, որ կարողանան տուն պահել։ Հասանք, հա, հասել ենք հասցե, բարեկամ։ Էս տունն է, աչն է, թե ձախ։ Մի տեղ կանգնենք, գեղեցիկ է, մեքենաների բազմություն եմ նկատում, հետևաբար հենց այստեղ էլ մենք պետք է անակնկալ անենք։ Ես զանգեմ։ Նորագավթում հայտնվեցինք հրաշքի մեջ, տեսեք ինչ գեղեցիկ է։ Մի կողմ մարագիլներն են, բույն հյուսում, մյուս կողմում եկեղեցին է։ Մեջ դողում ինչքան արյուն թափվեց այս հողում։ Հələ սես նկարի ինձ այս թաղամասի ֆոնին, որ իմանա ես այստեղ եղել եմ։ Սիրունը, հանգստություն ու հանդարտություն կա այս թաղամասում։ Մնում է տորթը վերցնենք ու գնանք ուրախությունը տանենք Լաուրա տատիկին։ Գնանք Լաուրա տատիկին, ասենք Լաուրա տատիկ, շնորհավոր դու Ամերիկայից ունես գեղեցիկ անակնկալ, բայց չեմ ասել Ամերիկա, թող մի քիչ մտածի, եկեղեցին ֆիքսի, շատ գեղեցիկ է եկեղեցին։ Հրաշք է ուղղակի։ Բաբկենը աղբերն են խորոված անում տատիկի համար։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Տատիկը օդուսը չի։ Չէ, ներսն է։ Են խմում են, հա։ Ընկերուհիներն են եկե տատիկի։ Հա։ Ուժեղ տատի է։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելի հավաքված գեղեցիկ ազնվորություններ, ծափեր տվեք։ Ուր է մեր Լաուրա տատիկը։ Ես կգամ ձեր մոտ, դուք ուղղակի կանգնեք, ես գալիս եմ, ես ընկերուհիներով հավաքվել եք մի կտոր հաց ուտեք, ծնունդ շնորհավորեք, բա դուք էլի շատ սիրով մարդիկ ունեք, որ այստեղ չեն, դրա համար ես եմ եկել այդ սերը, տեղ հասցնեմ, բերեմ ձեզ ուրախացնեմ, շնորհավորեմ ձեր ծննդյան օրը։ Բան ուրիշ կենացեիք խմում, ես նկատեցի, որ խմում եք։ Բարով տեսանք։ Հələ նոր եք տենում, հա, շատ լավ պայ ենք եկել, հա, ու շնորհավորանքներ ենք բերել հեռու տեղերից։ Կարող է ենթադրեք կասկածեկում կողմից կլինի ես անակնկալը ձեզ արված։ Ամերիկայից։ Հա, մի անգամից ասեցիք։ Գնանք Լաուրա տատիկին, ասենք Լաուրա տատիկ, շնորհավոր դու Ամերիկայից ունես գեղեցիկ անակնկալ, բայց չեմ ասել Ամերիկա, թող մի քիչ մտածի։ Ամերիկայից, բայց մի մարդու անուն կա, որ պետք է ասեք, ով ձեզ շատ է սիրում։ Լիանան, աղջիկս։ Լիանան շատ է սիրում, դրա մասին խոսք չկա, բայց իմ ուզած անունը չէր։ Չէ։ Չէ։ Ամերիկայից։ Ոնց որ, հա, Ամերիկայից։ Սբուլը։ Սպետանան, հա։ Սիրում, առողջ լինեք, լավ լինեք, դուք նրա շատ սիրելի տատիկն եք, դե մի հատ երազանք պահի չեք տենանք ծապ կտոն, հաստատ կտան, բարով տեսանք։ Մայսերը թեքիաթի է նման, որտեղից Բարդեր, դե ձեզ եմ հանձնում ես սիրուն տորթիկը քաղցրությունը Ամերիկայից։ Խնդրեմ, միշտ պատրաստ ենք, կարող է թորնուհի ունենաք այստեղ հիմա, հենց այս պահին։ Չէ, բա դուստր ունեք հենց հիմա այստեղ այս պահին։ Չէ, ես Հա, դե ուրեմն ես ուղղակի ուզում եմ, հա։ ուզում եմ իրան դուստրեի։ Դե դուք եկեք էլի նվիրեք ծաղիկները, հա։ Թորնու Թորնիկը։ Արի աղբեր, արի տատիկին ծաղիկ տու։ Արի ծաղիկները նվիրի տատիկին քո քույրիկի կողմից, այս սերը ուրեմն ասեմ, այսօր որ քանի որ անպամած էր, մենք հատուկ մտածված բերել ենք արև փունջ, որ դուք ավելի ուրախանաք, լուսավորվեք, հəl տեսեք հավանում եք, չկա սիրտ ավելի ուշքի, հավանում եք, հա։
ձեզ համար, որ դուք երջանիկ լինեք, առողջ լինեք, Լիանան շատ է ձեզ սիրում ու իր կողմից էլ էր անակնկալը ու հենց սկզբից իր կողմից էր, հետո ինքը ասաց կասես Սվետլանայի կողմից է։ Հա, խարդախությունն ար էլի մի քիչ։ Բայց բոլորի կողմից է։ Ձեզ շատ են սիրում, բարձր տրամադրություն, բարով տեսանքը խմել եք, շարունակեք քեֆ անել։ Ես գնում եմ, չէ, ոտներս խերով ձեր օջախ։ Ձեզ լավ օր, մենք գնացինք։ Հաջողություն բարեկամ։ Բաբկեն աղբեր հելանք։ Անուշ արեք, չէ, մենք շտապ ենք, հետ ենք գնում, եղեք նազոր, մենք հերուտեղից ենք եկել, էլի աղբեր։ Դե ձեզ լավ օր, բարձր տրամադրություն, շնորհակալ եմ հրավերի համար, ներողություն եմ խնդրում մերժելու համար հրավերը, արա բայց ես Արագիլին նայել հելա։ Եկած չեկած ես Արագիլը ինձ գրավել է իր խաղերով։ Այ քեզ Արագիլ։ Արագիլ աշնան, Արագիլ զմռան։ Բարեկամներ, մեզ հետ է այսօր իմ փոքրիկի եղբայրը, ով գնում ես տուն, թե Վերնաշեն տուն։ Ուր ես դու գնում։ Բանգլադեշ։ Հա։ Հաստատ։ Բարեկամներ, ահա այսպես է լինում, երբ որ հանդեսը վարում է մեր Մելքոնյան Կարենը, ով ալարում ա գա այսքան տեղ, ասում ա, քեզ պետք է դու արի, չի գալի, թե գալիս ա։ Եկել ա, Կարեն բարեկամ, լսի ես։ Այսպես են ասում Կարեն Մելքոնյանի կառավարած հանդիսությունները, արի բան ցույց տամ, դու էլ չես տեսել։ Այսպես պատուհանները քրտնում ա, այսպես քեֆ են անում, ուրախանում են։ Ապեր միկրոֆոն տանջատել ես, չէ։ Ուժեղ քեֆ են անում ժողովուրդ այսօր։ Ջան, անակնկալ։ Այն որ նոր ասում էր 4 միլիոն բան, տես բաներ է, չէ ասում։ Արի տես միլիոնը որն է։ Աղբերս ուրեմն մեր սուրո աղբոր հորաքրոջ երեխաների կողմից աղբեր։ Մենք բերել ենք լիքը միլիոններ աղբերս։ Այդ 1 միլիոն։ Դու պատկերացու, էսի 1000 միլիոն է կայնի։ 1000 միլիոն։ Ու սես միլիոն աղբեր։ Դες ռուսական 5000-ներ է, էլ աղբերս, պիտի սս տեղավորենք։ Չէ, աղբեր, էդի բան է։ Իսկական է, բայց հայկական է, էլի Սարոյանն է աղբերս։ Հիմա մտածում եմ, ճիշտ կել չէ, բուկետով բերենք, ասենք նվերները կակրած հենց նոր ստացակ։ Բայց ես իսկական է։ Հա, աղբերը։ Չէ, աղբեր, ես միտե։ Ժոգիր։ Տարում էր էլի խառը։ Հա, այսինքն աղբեր։ Չէ, խառը որն է, այսպես թողել է։ Դժվար սխալ տված ալես, մենք այդ մարդը չենք աղբեր էլ է, այսքան վաղ։ Կարեն։ Ինչքան է նորմալ գոնե։ 100,000 է աղբերս։ 100։ Հա, դե 100 աղբեր։ Հերիք է։ Կարան կլիպի մեջ ասենք 500,000 աղբեր, բայց կաղա բանը լենեն, ինչա, այն որ հայտարարագրում են աղբերս, հայտարարագրեն էլի, հա։ Այ մարդն գործ չունենք հարկային այդ հանգանակնկալն անենք ժողովուրդ ջան։ Բարեկամներ, իմ Մելքոնյան Կարենը, բա ուրա քո SMM չի կա աղբեր, հետը չէ այսօր։ Վարդան վերցել ես գմփլուղը։ Ուրեմն նանե սուրիկ։ Նանե սուրո։ Նանե սուրո։ Չէ, դու մի աս, դու ոչինչ չասես Կարեն, չխառնես մեր պլանավորած պլանները, արա տեսան ընձի աղբեր։ Անահիտ Հորքուր, Հովիկը, Հասմիկը և Մարինեն։ Հովիկ, Հասմիկ, Մարինե։ Անահիտ, կրակ այրիչըսն չեմ վերցել։ Չէ, լավ։ Դե իհարկե հարակականն է մեզ կմատուսի Գուդրես սապերոցը Կարեն դուր խոսապողս հարգանքներս բոլորիդ բարձր ծապեր մի հատանք մեր զույգի համար թագավորի ու թագու Սուրո և նանե բարով եք ամուսնացել լիքը բալիկներ ունենակ առողջ ու գեղեցիկ կյանք համատեղ և մեր ծրագրին համապատասխան կամաց մոտենում եմ մեր զույգին և քեզ դու տեսար ինչա բուկիչ լավ բուկետա հա տեսար հա անտիրա Սիրտս անսահման ջերմությամբ նվեր ուղարկել չի կարող ասի նորմալ է չէր կարող բայց ես կհուշեմ կասես այդ խնդիր չի հիմա կարաս նենց զգուշ ու գեղեցիկ նվիրես նանեին ես բուկետը ծաղիկները գեղեցիկ սպիտակ ջերմակ Դու մի աղջիկ ես մեկնեսով Աչի Աչքերով տարավ ինձ երջանիկ բախտի Ճանապարհով դու միակն ես ով լցրել է իմ
կյանքը տակ արևով ու անսահման սիրով Ես ինձ սիրունիկ ես Հարևաշող լույս աղջիկ ես Նկատեցիր ինչ բուկետ է այս բուկետը Հələ չեր նկատե Այ այսպես պետք է լինի արցիկը Չի տենում Սիրեցի քեզ լուսավոր երազ Մաքուր սեր իրական ու գեղեցիկ Որը հավաքվել եք օրտնելու բոլորը Եվ այս պահին կարող եք օրտնել ծափերով միայն Հա, ծափերը բարձր Միշտ սիրված լինեք Սիրեք իրար ու սիրով կառուցեք ձեր կյանքի ճանապարհը Իսկ հիմա նորից Սուրեն բարեկամ գալիս եմ մոտդ որ դու ինձ ասես ում կողմից կլինի Ով չի եկել այսօր որ շատերի Շատ մարդ չի եկել Հա, շատ են Շատ մարդ եկել Դաժան Հա Բայց կաղա հարսիկի կողմից հա Նանե, կաղա քո կողմից լինի Հա, քո մոտ շատ մարդ կա որ չի եկել էլի Բա, չէ լավ Դե լավ ուրիշ բան ասեմ Ռուսաստանով ունես Շատ մարդ Էլի շատ, աղբեր ինչ ասեմ որ շատ չլի Դե լավ մի րոպե հեսա քաղաքի անուն ասեմ, հա Հեսա քաղաքի անուն էլ ասեմ, ասին դել շատ ունեմ Հեսա մի րոպե, մի անջատեք հեռախոսը Բայց ծափեր տվեք, ես էլ միջև գտնեմ, հա մեր կարևոր քաղաքի անունը, որ մի անգամից չասեմ, էլի, պետք չի որ մի անգամից ասեմ Մի անգամից Հա, ուշադրություն Եկատերինբուրգ, ով ունես Հորքուրիս այ երեխեքը Ասաց, հորաքրոջ հետ երեխաների կողմից բարեկամ Մեր Հովանեսի, Հասմիկի և դու աս Մարինեի Եվ Մարինեի կողմից Շնորհավորում են, օրհնում են ձեր միությունը, առողջ լինեք, լավ լինեք Լուսավոր երազի պես Հուզիչ էր ծափերը, իշխոս Մելքոնյան, ապրես, շնորհակալ եմ բոլորիցը ձեզ բարձր տրամադրություն Թեկուր չեմ էլ կասկածում Շնորհակալություն դուրս Վարդան, մի ջարդիր դուրը, Վարդան Միթե չես նկատում, ինչքան գեղեցիկ է օրը Շատ գեղեցիկ ծափեր էր ընկեր, շատ, ինձ դուր եկավ Իմ հարազատ Եղեգնաձորում ծափեր ուղակի խեղտում էին Փրթում էին և ինձ դզեց, դուր եկավ, լայք եք դրա համար Լավ, կարող եք չլայքել Ես ցույց տամ բանաձևը ճիշտ համագործակցելու, եթե դուք ուզում եք Որ մեր գործերը լավ լինի Որ առաջ գնանք ու գեղեցկացնենք աշխարհը մեր տեսանյութերով Պետք է լայքել, բաժանորդագրվել ու տարածել Սա ձեր կողմից, եթե ուզում եք, եթե իսկապես ուզում եք, ցույց եք տալիս այս ձևով Եթե չեք ուզում, որոշի բաներ չեք անում, սենց նայում եք, այսպես դեմքով նայում եք տեսանյութերը Վերջում էլ ասենք, այանը տոբ է, այան ինչ անում է Ու ըտենց, պատկերացրեցիք, հայանի ես է կարամ, ըտենց կարալի Կան չէ, տես մարդիկ հաստատ Վարդան, խոսքի տնեցիկ ասում են, հələ նայիշ լավ գործ անում, մեկ էլ նմանդից, հայ ես է կարամ, պրոստենցի պետ չի, հատենց էլ նմա էլի Ում տունն ատես, գերեք հələ իմանանք, մեկնաբանություններում գերեք տնանք էտ ով ասում է ես էլ կարամ Ինձ պետք է ընկեր այս գործի մեջ Դե ինչ բարեկամներ, գեղեցիկ լինենք, անհոգ և աշնան գույների մեջ Բոլորս մեզ լավ զգանք Աշնանային հրաշք եղանակ է Հայաստանում Իսկ մենք անցնում ենք աշնան միջով, հասնենք ձմեռ Ով չի լուծել ձմռան հարցերը, որ տաքությունը ապահովի տան Խորհուրդ է տրվում, հերիք հեռախոսի մեջ մնաք ելեք, մի բան արեք, այդ հարցերը լուծեք, որ տաքություն լինի, սեր լինի ու ջերմություն ձմռանը Գնացինք